Salalat, cala o dinhão, salve de massa! Հարգելիներս, սիրելի համակարգացիներս, եկեք միասնաբար տերունական աղոտքով սկսենք այս գեղեցիկ երեկույթը։ Օրհնյա ուներ մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեղեցի արքայությունքո, Եղիցի կամքո որպես երկինս եւ երկրի, Ըսած մեր հանապազոր դուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարտիս մեզ, որպես եւ մեկ թողումսներոց սպարտաբանած, Եվ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյաս մեզի չարե, Զիգոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Սիրելիներս, այսօր մեծագույն ցնցության օր է յուրաքանչյուր հայի համար։ Եվ ընդհանրապես մայիս ամիսը մեր օրացույցում լեցուն է մեծագույն հաղթանակներով։ Սկսված ավարայրի մեծ ճակատամարտից, որը հայերիս համար դարձավ փրկության հիմնասյուներից մեկը։ Ավարայրից Արցախ տոնը չնորավոր հայ ժողովուրդ։ Շնորհավորում եմ բոլորիս երատոնի արդին։ Աստված պահապան լինի ամենքիս։ Աստված իր զորավոր աչի ներքո, պահի, պահպանի, օրհնի, առաջնորդի, հովանավորի մեր բոլոր զինվորյալ զավակներին։ Աստված իր զորավոր աչի ներքո, պահի եւ պահպանի Հայաստան աշխարը եւ Աստված իր ողորմությանն արժանացնի մեր բոլոր նահատակ զավակներին, ովքեր պատրաստակամորեն, գիտակցաբար հասկացան եւ պատրաստակամությամբ առաջ գնալով իրենց մարմնով պահեցին հայրենիքը, Հայաստան աշխարը եւ մեր ընտանիքները։ Աստված օրհնի ձեզ, Աստված պահապան լինի բոլորիս, շնորհավոր բոլորիս տոնը։ Ես պիտի խնդրեմ մի քիչ ավելի բարձր ծափահարենք, Մասին Սավակի անգամ ճաշկերույթն է սկսվում աղոթքով։ Ես պիտի խնդրեմ, եթե կարելի է, որպես Մասիս սարի պահապաններ մի հատ բարձր ծափարեք, էլի ինչ կլի ես էլ ցավը տանեմ վերագույն հարգանքի։ Իսկ ես այս պահին պատիվ ունեմ մեծագույն հարգանքով ներկայացնել մի հայորդու, ով լինելով ծնունդով Մասիսցի, ով նվիրվելով իր ողջ կյանքի ընթացքում նաև ստեղծագործական և աշխատանքական կյանքի ընթացքում աջակցել, աջակցում և կաջակցի Մասիս քաղաքի կրթության և գիտության ոլորտում, առողջապահության ոլորտում, արվեստի ամենասիրելի քաղաքապետ պարոն Դավիթ Համբարձումյան։ Բարի երեկո սիրելի Մասիսցիներ, շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ խոսելու, հիմա էլ եմ ասում։ Հայ ժողովրդը երբ միասնական է եղել, միշտ հաղթանակատոն է։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքը միշտ միասնական լինի, մեր ժողովրդը միշտ միասնական լինի եւ վստահ եղեք, մենք միշտ հաղթանակներ ենք տոնելու։ Շնորհավորում եմ երկրապահ կամավորականներին, շնորհավորում եմ երրատոնի կապակցությամբ, շնորհավորում եմ հայ ժողովրդին։ Ղարաբաղյան ազատամարտի ժամանակ իրենց կյանքը դրած մեր տղաների ընտանիքներին, ապրիլյան պատերազմի ժամանակ զոհված, հերոսաբար զոհված մեր ընկերների ընտանիքներին, սահմանում կանգնած զինվորներին, սպայական անձնակազմին, բոլոր-բոլորին, ոնց որ մեր ընկերն արդեն ասեց, մանկավարժներին, ծնողներին եւ բոլոր բնակավարների, մեր քաղաքի ներկայացուցիչներին, շնորհավորում եմ բոլորի ժողովուրդ, ուզում եմ, որ Մասիսցիները միշտ ժպտան, եւ ուզում եմ, որ Մասիսցիները միշտ մեկը մեկի կողքին կանգնեն, որ միշտ հաղթանակներ տոնենք։ Այսօրվա համար բոլորիդ շնորհավորում եմ, ժողովուրդ ջան։ Ուրեն ծափերը, հրամանոցներն շնորհակալություն, այն համույթ, տոնը շնորհավոր, աշխարհասյուր հայություն։
մաս ենք ծափարում, աղասի Սպիրյան, ես ասնացր էլ բարային ամույն։ Շրակալություն Արիկ ճան, ողջույն Մասիս քաղաք, ինչպես եք, լավ եք։ Shabre, hai zulay, hai el kabre.
Մասի Իշպիրյա։ Շնորհակալություն, շնորհակալություն, սիրելի հայորդի։ Հարուկ Փամուկշա, Նույնիկա, Ծախարի։ Oh,